Արցախի լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Նոր Նորքում ահաբեկչության փորձից հետո քնչական կոմիտեն հայտնել է, թե դատարանների թույլտվությամբ մի շարք այլ անձանց բնակության վայրերում, ինչպես նաև որպես ազգային ժողովրդավարական բևեր կազմակերպության գրասենյակ ծառայող տարածքում կատարվել են 23 խուզարկություններ, հայտնաբերվել և վերցվել են քննության համար հետաքրքրություն ներկայացնող փաստաթղթեր և առարկաներ, այդ թվում զենք, զինամթեր, պլաններ, սխեմաներ, թմրամիջոցի նմանվող զանգվածներ։ Գրասենյակներից մեկում հայտնաբերվել է 2 մարտական նռնակ և քննության համար հետաքրքրություն ներկայացնող բազմաթիվ փաստաթղթեր և առարկաներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունական կաթիմերի նիորաթերթին տված հարցազրույցում նշել է, թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը չի կատարել Հայաստանի առջև անվտանգության ապահովման իր պարտավորությունները, հատկապես 21-22 թվականների ընթացքում։ Հապկի այս քաղաքականության գործնական արդյունքն այն է, որ մենք փաստացի սառեցրել ենք մեր մասնակցությունը կազմակերպությանը, նշել է Փաշինյանը։ Վարչապետը նաև նշել է, թե պաշտպանական ոլորտում Հայաստանի համագործակցությունը իր գործընկերների հետ ուղված չէ որևէ երկրի դեմ, Հայաստանի պաշտպանական կարողությունների զարգացումն ուղված է Հայաստանի անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության պաշտպանությանը և սահմանների պահպանմանը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ելույթ է ունեցել Բուենոս Այրեսի խորհրդարանում, շնորհակալություն հայտնել արգենտինացի խորհրդարանականներին Հայաստանին սատարելու համար։ Ցավոք սրտի, մեր երկիրը վերջին մի քանի տարվա ընթացքում, 3-4 տարվա ընթացքում և մինչ այսօր էլ դաժան փորձությունների միջով է անցնում։ Lamentablemente mi país en los últimos 3-4 años y ahora en estos días también está atravesando desafíos muy difíciles. Եվ կրկին մենք բախվում ենք նրան, որ ուժի գործադրման հետևանքով հայության մի հատված 100,000-ից ավելի մարդ ստիպված եղավ իրենց պատմական հայրենիքից դուրս գալ և ապաստան գտնել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Nuevamente nos enfrentamos al hecho de que debido al uso de la fuerza una parte del pueblo armenio, más de 100,000 personas, fueron desplazadas forzadamente de sus tierras ancestrales y encontraron refugio en Armenia. Եվ այս ընթացքում մենք կրկին աջակցության շատ բարձր ձայներ լսեցինք Բուենոս Այրեսից, Արգենտինայից և Բուենոս Այրես քաղաքից։ Y en este momento histórico también nosotros escuchamos, sentimos el apoyo de la Argentina y de la ciudad de Buenos Aires. Ես ուզում եմ ձեզ հավատացնել։ Yo quiero confiarles, decirles con toda seguridad. Ձայնը, որ դուք բարձրացրել եք պաշտպանություն Հայաստանի Հանրապետության, շատ ուժգին կերպով լսեցինք։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը գրել է, թե ադրբեջանական լրատվամիջոցներում Հայաստանի հասցեին հնչող սպառնալիքներն անընդունելի են։ Սահմանների սահմանազատման վերաբերյալ իրական բանակցություններ են անհրաժեշտ և բոլոր տարածքային վեճերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով և համաձայնեցված գործընթացի շրջանակներում, գրել է Կլարը։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարել է, թե Կովկասյան տարածաշրջանն այժմ իր վրա է գրավում տարբեր արտատարածաշրջանային ուժերի ուշադրությունը, ինչն ազդում է Ռուսաստանի հետ այդ տարածաշրջանի պետությունների հարաբերությունների վրա։ Մենք համոզված ենք, որ այդ ուժերի մասնակցությունը պետք է խիստ սահմանափակվի, քանի որ այն ի վիճակի չէ այնտեղ կայունություն և բարգավաճում բերել, ասել է Պեսկովը։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինն ընդունել է Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի խորհրդի անդամներին քննարկելու բիզնեսի և ներդրումների միջավայրի բարելավման և հայ-ամերիկյան կոմերցիոն կապերի խորացման հեռանկարները։ Սոչիում Ատոմ Էքսպո 2024 միջազգային համաժողովի շրջանակներում ատոմակայանի գլխավոր տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանը հայտնել է, թե նոր ատոմակայանի կառուցման համար Հայաստանը բացի Ռուսաստանից առաջարկներ է սպասում նաև Հարավային Կորեայից, Չինաստանից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից։ Ըստ Մարտիրոսյանի, Հայաստանը չի դիտարկում գործող ատոմակայանի փակման սցենարը, եթե անհրաժեշտ լինի, գործող գլխավոր կոնստրուկտորի աջակցությամբ կարող են երկարացնել կայանի հնարավորությունները։
Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությունը հարցում է անցկացրել համաձայն որի Հայաստանում բնակչության 21%-ն է բարեկամաբար վերաբերվում Ռուսաստանին 19 թվականին նույն հարցման արդյունքներով այդ թիվը կազմում էր 72%։ Եթե 19 թվականին Ռուսաստանին թշնամաբար էր վերաբերվում 6%, ապա այժմ նոր հարցման համաձայն Ռուսաստանին թշնամաբար վերաբերվում է հարցվածների 34%-ը։ Հարցին, թե որոնք են Հայաստանի համար ամենաանվստահելի երկրները, 76.7%-ը նշել է Թուրքիան, 75.7%-ը Ադրբեջանը, երրորդը Ռուսաստանն է 41.3%-ով։ 2023 թվականի ընթացքում ազգային անվտանգության ծառայությունը կարողացել է բացահայտել երկրին պատճառած շուրջ 16 միլիարդ դրամի վնաս, որի վերականգնվել է 395 միլիոն դրամը։ Ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը հայտնել է, թե բացահայտվել է կոռուպցիոն բնույթի 204 հանցագործություն, որոնք հիմնականում առնչվել են մաքսային, առողջապահական, էկոնոմիկայի և իրավապահ համակարգին, ինչպես նաև փողերի լվացման դեմ պայքարի ոլորտներին։ Բացահայտել են նաև կանխամտածված սնանկության սխեմաներ, որոնցով հայտ է բերվել պետությանը պատճառած շուրջ 1.8 միլիարդ դրամի վնաս։ Հակակոռուպցիոն քրեական դատարանում հետաձգվել է նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի, նրա նախկին տեղակալ Լևոն Երանոսյանի, ոստիկանության երկու այլ պաշտոնյաների գործի քննությունը։ Փաստաբանն ասել է, թե Գասպարյանը առողջական խնդիրներ ունի, հաջորդ նիստը ապրիլի 4-ին է։ Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը 2024 թվականի հունվար-փետրվարի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելացել է 13.6%-ով։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը հունվար-փետրվարին 23-ի նույն ամիսների համեմատ աճել է 28.9%-ով, շինարարության ծավալը 10.8%-ով։ Երուսաղեմում արմատական հրեաները հետապնդել են մի պաղեստինցու և հայի ռասիստական արտահայտություններ անելով։ Ճնշումների ենթարկված հայ լուսանկարիչ Հովսեփ Նալբանդյանին ասել են, թե դա իր հողը չէ և պետք է հեռանա Իսրայելից։ Բելարուսի գլխավոր պետական սանիտարական բժիշկ Ալեքսանդր Տարասենկոն արգելել է Արարատի կոնյակի գործարանի արտադրանքի ներմուծումն ու իրացում արգելքի պատճառն իբր գինու մեջ ներկայնյութի հայտնաբերումն է։ Նշվում է, որ գործարանի արտադրանքը պետք է հանվի առևտրից և հեռացվի։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կարող է մայիսին այցելել Միացյալ Նահանգներ բանակցելու համար նախագահ Ջո Բայդենի հետ, եթե որևէ անհաջողություն չպատահի, եթե նահանգներում ընտրական գործընթացի օրացույցում խնդիրներ չառաջանան, Էրդողանը կհամաձայնի մեկնել Վաշինգտոն մայիսի երկրորդ շաբաթվա մեջ, նշել է թուրքական լրատվամիջոցը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, թե ահաբեկչությունն իրականացնողը հայտնի է, սակայն Մոսկվային հետաքրքիր է, ով է եղել պատվիրատուն։ Պուտինը կրկին սլակները թեքել է դեպի Ուկրաինա, պնդելով, թե պատվիրատուները Կիևից են։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ, քննարկել են տարածաշրջանային իրադարձություններին և հաջորդ շաբաթ նախատեսված ՆԱՏՕ-ի երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարների հանդիպմանն առնչվող հարցեր։ Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը հաստատել է Գազայի հատվածում հրադադարի անհապաղ հաստատում պահանջող բանաձևը։ Փաստաթղթին կողմ են քվեարկել անվտանգության խորհրդի 15 անդամներից 14-ը։ Բանաձևի ընդունումը հնարավոր է դարձել այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ չի կիրառի իր վետոյի իրավունքը սահմանափակվելով ձեռնպահ քվեարկությամբ։ Այժմի համար առանձնացրել էինք այսքան առայժմ։